Եթե կհամաձայնվեք, մենք դատական նիստը կշարունակենք, ապացույցների հետազոտումը։ Եթե համաձայն չեք, ուրեմն ես օրը ժամը ձեզ տեղեկացնեմ, որպեսզի հաջորդ դատական նիստին ներկա գտնվեք։ Ուրեմն հունիսի 11-ին, Ժորժ, մի րոպե, հարգելի դատավորության մասնակիցներ, հունիսի 11, մեկ շաբաթ հետո, նույն հինգշաբթի օրը, հունիսի 11, ժամը 15:30 րոպե։ Խնդրում եմ, նշեք ձեզ մոտ, խնդրում եմ չուշանալ դատական նիստը։ 11 հունիս, հաջորդ հինգշաբթի օրը, ժամը 3:30։ Ինչի՞ հետ է կապված։ Օրվա հետ կապված։ Չէ, ընդհանուր չէ։ Դատականի է, խնդրեմ։ Պատվարժան դատարան։ Հարգելի դատավարության մասնակիցներ, սիրելի մեղադրյալներ, շատ սիրելի սրբազան, ժողովուրդ ջան, ես ուզում եմ հայտարարել, այսօր, չգիտես, ոնց իմ առաջ դրված էր այս բանը, թուղթը, որի վրա գրված է, ցուցմունք տալիս, ասելու եմ ճշմարտությունը, ողջ ճշմարտությունը և չեմ ասելու ոչինչ բացի ճշմարտությունը։ Ձեր առջև չի դրված, ուրեմն հարցը հետևյալում է, դա դրված Այսքան ժամանակ չկար։ Դատարանում է այստեղ դրված, մյուս դատական, նախորդ դատական նիստից է մնացել, այլ քրեական գործով, որտեղ վկաները երբ որ Հիմա ես հարցաքննում են, որոշեցի ճշմարտություն մեկ ասել։ վայրկյան, հարգելի մեղադրյալ, երբ որ վկաները հարցաքննում են այս գործով, անձինք այդ նույն բանը գալի դատարանում հայտնում են։ Այս Լավ, եթե ինձ էլ ա վերաբերում դա, ամեն պարագայում, Բնականաբար, ձեզ հարցաքննելիս նաև ձեզ ա վերաբերում։ Ես ուզում եմ հայտարարություն անել։ Մենք բռնի ուժով իշխանազավթումներ անողներ չենք, այլ խաղաղ իշխանափոխողներ։ Մենք ահաբեկիչներ չենք, այլ հայի թշնամուն պատժողներ։ Մենք խուլիգաններ չենք, այլ կարգ ու կանոն հաստատողներ։ Մենք օտարների, թշնամիների շահերը սպասարկողներ չենք, այլ հայության իրավունքները պաշտպանողներ։ Մենք աջ կողմի զավակներ ենք, չենք Վայ,